Շիրակի պարեկները ստացել էին հավաստի տեղեկություն, որ Երևանցի 40-ամյա մի տղամարդ ապօրինի պահում է թմրանյութ և պատրաստվում է այն իրացնել։ Մայիսի 13-ին ժամը 23:45-ին Գյումրիի Թեյլերյան փողոցում նրան ձերբակալում և իր վարած Նիսան Մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխում են ոստիկանության Կումայրիի բաժին։ Խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվում են տարատեսակ ու տարագույն փաթեթներ բուսական զանգվածներով։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram հավելվածի միջոցով։ Ըստ նախնական տվյալների, նա տեղադրում էր թմրանյութը, լուսանկարում և լուսանկարն ուղարկում էր նույն հավելվածին այն իրացնելու համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք 40-ամյա տղամարդու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ըստ հավաստի մեկ այլ տեղեկության, մոտը թմրանյութ էր ապօրինի պահում և այն պատրաստվում էր օգտագործել նաև գյումրեցի 19-ամյա մի երիտասարդ։ Մայիսի 13-ին երեկոյան ժամը 9-ին մոտ Գյումրիի Օզանյան փողոցում նա ձերբակալվում և տեղափոխվում է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շագանակագույն զանգվածով կաթուցիչ։ Ըստ երիտասարդի, այն գտել էր Արևիկ գյուղում, ենթադրել, որ թմրանյութ է ու պահել հետագայում օգտագործելու համար։ Այս դեպքով նույնպես փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Մայիսի 13-ին ժամը 22:45-ին Երևան Գյումրի ճանապարհին Ազատան գյուղի տարածքում թմրանյութ ապօրինի պահելու և օգտագործելու կասկածանքով Շիրակի պարեկները ձերբակալել և օպելով հանդերձ ոստիկանության Ախուրյանի բաժին են տեղափոխել օտարերկրացի 25-ամյա մի երիտասարդի։ Անձնական խոզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվել են մոխրացած հետքերով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ այն գտել է և ենթադրելով, որ թմրանյութ է ծխել։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Ախուրյանի քնչական բաժին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, իսկ պարեկների հակաթմրամոլային միջոցառումները նույն հետևողականությամբ շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։